Միանգամից որ կհիշեմ ամենազավեշտալի կտորը, որը իհարկե ականջովս հասավ, հետևյալն էր, որ ըստ էության կոռուպցիան խոսում էր կոռուպցիայի մասին այդ հարցազրույցում։ Իհարկե, այստեղ կարող ենք բազմակետ դնել եւ ավարտել։ Կարծում եմ, մեր քաղաքացիները տեսել են եւ հասկանում են ինչի մասին եմ խոսում, բայց երբ մեկը, ով պետությանը ներկայիս դրությամբ պիտի հետ վերադարձնի ապօրինի ծագում ունեցող տասնյակ գույքեր, հարյուրավոր միլիոն դոլարներ, այդ մարդը խոսում է կոռուպցիայի մասին, հասկանում եք, հասարակածը հատում է այս մարդու ցինիզմը։ Ես իսկապես ուզում եմ հասկանալ այդ մարդը, որ խոսում է, նույն մարդն է, նույն իր դեմքով, ոչինչ չի փոխվել, տրանսֆորմացիա ըստ էության տեղի չի ունեցել գոնե իր դեմքի դիմագծերի առումով։ Ոնց կարելի է նման բան խոսել։ Ախր խոսում ես, չի ավարտվում այդտեղ, այդտեղ ամեն ինչ սկսվում է, այսինքն այդտեղ ամեն ինչ նորից վերհիշում են մարդիկ եւ միայն մեկնաբանություններին հետևելով, թե ով ինչից է խոսում, այո, ես նորից եմ ուզում ասել, կոռուպցիան կոռուպցիայի մասին էր խոսում այդ հարցազրույցում։